Արատաշ հենցների հերթական կամավորական ջոկատը ռազմաճակատ մեկնեց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու կամարների տակ երթվելուց հետո։ Մի քանի տասնյակ տղամարդիկ թողնելով տուն ու ընտանիք, գյուղատնտեսական աշխատանքները վստահելով կանանցու մայրերին, գնացին հայրենական կռիվ տալու և թշնամուն հայոց աշխարհի սահմաններից մեկ ընդմիշտ հեռացնելու համար։ Այս պահից հետո մենք զինվոր ենք, կատարում ենք մեր ղեկավարների, պետության, մեր հրամանատարների հրամանները։ Մինչև մեկնել Արցախյան առաջին պատերազմով անցած հրամանատարը մեկ անգամ ևս հիշեցրեց հայոց պատմության ողբերգական էջերը, որոնցից դասեր ենք քաղել և շարժվում ենք առաջ։ 30 տարի առաջ, երբ ընդամենը երկփողանի հրացանով էինք կռվում, կարողացանք հետ մղել թշնամուն։ Հիմա ժամանակակից սպառազինություն ունենք և կամքով վճռականություն հաղթելու ոսոխին, ասաց հրամանատարը։ Եթե նախորդ պատերազմի մեջ մենք կանգնեցինք ու մեզ կանգնացրեցին, մենք չկարողացանք լայնածավալ ստեղծենք այն տարածքները, որ հիմա մեզ անհրաժեշտ։ Զինտեխնիկայով ու մարդկային ռեսուրսներով տասնյակ անգամ գերազանցող թշնամուկ այս ձերապաշտական ցանկությունները նորից գլուխ են բարձրացրել։ Դրանք պետք է խեղդել մեկ բռունցք դարձած։ Իսկ վրեժը, որ կուտակվել է ցեղասպանության ժառանգների տեղահան եղած թորների և մորթված ապու պապերի արյան դիմաց, լուծում է պահանջում։ Մեր պապերն են տեսել դառնությունը, ցեղասպանությունը, որով ապրել են, լռելով, հանդուրժելով այդ սրիկաթշնամուն։ Բայց մենք չենք ուզում, մեր սերունդները չեն ուզում հանդուրժել, ես, իմ զավակները, երբեք իրենք չեն հանդուրժելու։ Նրանք կփոշմանեն, որ իրենց ձեռքը մեկնելեն մեր երկրի, մեր պետության, Արցախի ուղղությամբ, իսկ ոտները ջարդելու ենք, իրենք փոշմանելու են, որ մտել են մեր հայրենիք, դա մեր հայրենիքն է։ Կամավորականների ջոկատն արդեն գիտի, որ ուղղության վրա է մարտեր մղելու, պատերազմ են գնում վերջին կռիվը տալու և աշխարհի առաջ բարձր գլխով կանգնելու վճռականությամբ։ Հայկ Հուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Վրեժ։